Այսօրվա մեր ցուցահանդեսը մենք վերնագրել ենք ամանորյա հրաշքներ։ Այսօրվա մեր ցուցասրահները հեղեղված են մեր պատանի նկարիչների հրաշալի աշխատանքներով, որոնք մեզ ուղղորդում են իրենց մաքուր ու նուրբ ներաշխարը։ Այսօր մենք ցուցադրել ենք ամանորին նվիրված բազմաթիվ աշխատանքներ, ինչպես նաև 2015-16 ուսի տարվա առաջին դիսանյակի հաշվետու ցուցահանդեսը։ Ներկայացված են թվով 400-ից ավելի աշխատանքներ գեղանկարից, ստեղծագործությունից, քանդակագործությունից, գրաֆիկայից։ Գեղարվեստի հետ շփվելով մեր երեխաները բավականին նուրբ կրթություն են ստանում, որը հետևում է իրենց ամբողջ կյանքում, ցանկացած հարցում ասենք նրանք կարողանում են և մտածել յուրովի, և ստեղծագործել յուրովի։ Այսօրվա պատանի նկարիչները իրենց աշխատանքներով մեզ ապացուցում են, որ վաղվա հայկական կերպարվեստը գտնվում է ապահով ձեռքերում։